Բարև ձեզ։ Ինչպես հասկացաք, ռազմահոսի հերթական թողարկումն է, ուղղակի մի փոքր այլ ձևաչափով ու տեխնիկական հագեցվածությամբ։ Այս օրերի ընթացքում ասելիքը անընդհատ կուտակվում էր, մտահոգությունները աճում էին, և ես որոշեցի մանր-մանր առանձին կտորների փոխարեն այսպես հանդես գալ, դե մանր-մանր կտորներով իհարկե կարելի է շատ լայք ու կիսում հավաքել, բայց ռազմահոսի նպատակը ի սկզբանե էլ դա չի եղել։ Ասելիքս այսօր լինելու է մոտավորապես բովանդակային առումով հետևյալը։ Համարեք, որ գիրք եք բացել ու հիմա բովանդակությունն եք կարդում։ Նախ ես պարտավոր եմ մի փոքր բացատրություն տալ ձեզ կապված պատերազմի ընթացքում ռազմահոսերի բովանդակության հետ։ Պարզ ասած, ինչու էին հաճախ դրանք այդքան լավատեսական։ Երկրորդ, արդեն կանադառնամ բուն իրավիճակին, թե ինչ ա եղել, ինչու ա եղել, եթե կուզեք մեղավորների կամ պատասխանատուների փնտրտուք և պարզաբանում, ինչ ա հիմա կատարվում և ինչ ա պետք անել առհասարակ։ Նախ սկսեմ առաջինից, ռազմահոսերից, որտև համարում եմ, որ սա պարզաբանման կարիք ունի։ Ռազմահոսերի նպատակը ես դեռ այն ժամանակ էի ասում, որ պետական բուն, պետական լրատվությունից զատ, որը հաճախ հանգում էր այդպես ռազմաճակատային սվոտկաներ ներկայացնելուն, ամփոփագրեր, տալ նաև պարզաբանողական որոշակի տեքստեր, մի կողմից չխախտելով առկա իրավակարգավորումները մեկ, և չխախտելով նաև իմ ներքին սկզբունքներն ու համոզմունքները, որոնց մասին հիմա կխոսեմ, և մյուս կողմից որոշակի ամեն դեպքում ասելիքը ավելի ոչ ֆորմալ կերպով տեղ հասցնել։ Շատերն են ինձ այս օրերին գրում, որ այ պատերազմի ժամանակ լավ էր, ձեզ լսում էինք, հույս էիք տալիս, իսկ հիմա ես ինչ եղավ, և այլն, և այլն։ Մի գուցե այս առնով պատասխանատվության որոշակի բացասական չափաբաժին ունեմ նաև ես, բայց ամենակարևորը, ես չեմ խաբել, ինչն էր պատճառը, որ իմ ասացներն էլ էին հուսադրող ու լավատեսական հնչում։ Այո, ես տեսնում էի, թե ինչ ա կատարում ռազմաճակատում։ Ես տեսնում էի, որ փաստացի ամբողջ հարավային ռազմաճակատը քանդված է, ու անգամ 90-ականների հետ չէ իր համեմատի այդ ռազմաճակատը։ Շատ կներեք, անգամ քրդական աշխատավորական կուսակցության զինյալ ջոկատների պայքարի հետ դա չէր կարելի համեմատել, որտև նրանք ավելի կազմակերպված են գործում։ Եվ Թուրքիայում, և Սիրիայում քրդերը ավելի կազմակերպված ռազմական պայքար են տանում, քան այն, ինչ մենք ունեինք Արցախի ամբողջ հարավում։ Ես տեսնում էի, թե ինչ տխուր ու խայտառակ վիճակա առհասարակ կազմակերպման առումով, այդ թվում երկիրը ղեկավարող անձի շրջապատում և նրա գլխում։ Որն էր պատճառը այդ լավատեսություն կոչվածի, ես մինչև վերջին պահը առկա տեղեկությունների վրա և նաև տեսական դատողությունների ակնկալում էի, որ լինելու է հակահարցակում ժորդ։ Առանց հակահարցակման այդ ամեն ինչը իմաց չուներ, առանց հակահարցակման կարելի էր շատ-շատ ավելի շուտ հանձնված լինել։ Քանի դեռ դա չէր լինում, իսկ դրա ազդանշանները դեռ կային, կարող եք իմ պատով հետ գնալ մինչև հոկտեմբերի 20, երբ արդեն իսկ Ռուսաստանի ղեկավարի կողմից է դա գաղտնազերծվել, հայաստանյան առանձին քաղաքական գործիչների կողմից է գաղտնազերծվել, որ այդ ժամանակ նորից առաջարկ է եղել պատերազմը դադարեցնելու և գնալու հայտնի տարածքների զիջմանը, ուղղակի առանց Շուշիի հանդեպ վերահսկողության։ Հոկտեմբերի 20-ին ես, այսպես ասենք, տխուր գրառում եմ արել իմ պատին, այլաբանական Սարյան եղբայրներ ֆիլմից կտոր եմ դրել, գրելով կարսը ոնց եղավ, Սարիղամիշը ոնց եղավ, ակնարկելով մեր
արցախյան տարածքները։ Բայց տեսնելով, որ կռիվը շարունակվում է, մենք չենք գնում դրան։ Ես անընդհատ մտածում էի, որ կա պլան։ Ավելին, վերջին օրերին, կապիտուլյացիայից մոտավորապես մեկ շաբաթ առաջ, երբ Ադրբեջանի ունեցած ATS-ները, հիմնական բայրակտարները սկսեցին չաշխատել, ավելին սկսեցին ընկնել, ես մտածեցի, որ ըհն, օդը փակվեց, ժողովրդական լեզվով ասած, եւ հիմա արդեն Հայաստանի Հանրապետությունից թարմ ստորաբաժանումներ կուղարկվեն, հրետանային կայաններ կուղարկեն, որոնք միջայտ ռիսկային էր ուղարկելը, որովհետեւ ինքն դու ուղարկում ես, բայց դու օդից խոցելի ես եւ այլն եւ այլն։ Փորձում էի ամեն ինչ տեղավորել ռացիոնալության, ռազմական նպատակահարմարության մեջ։ Ավելին, մինչև վերջին պահը, կհիշեք երևի կապիտուլյացիայից 2 օր առաջ, երբ սկսեց լուր տարածվել, որ Շուշին մաքրվել է թշնամուց։ Մինչև վերջին պահը ինձ հավատացնում էին, ըստ որում կոնկրետ այդ մարդկանց ազնվության վրա ես չեմ կասկածում, դա այն մարդը կամ այն մարդիկ չեն, ում վրա կարող եք կասկածել, որ Շուշին մաքրված է, եւ միակ պատճառը, որ պաշտոնապես դրա մասին չի ասում, այն է, որ ուզում են պահել ամսի 9-ին ասել Ադրբեջանի դրոշի օրը, այսպես ասած, սյուրպրիզ անել։ Ադրբեջանի դրոշի օրը մենք կապիտուլացվեցինք։ Հիմա դուք կարող եք այսպիսի ձևակերպում անել, փորձել ինձ հարցուղել, որ արդյոք ստացվում է, որ ես եմ այդքան բան իմանալով խապված, ինչ որտեղ, այո, որովհետև ես չեմ պատկերացել, որ կարելի է վերջին գումար բազի պես երկիրը դնել խաղասեղանին ու տանուլ տալ։ Ես չեմ կարա պատկերացնել, որ հանուն ռեյտինգի հնարավոր էր նման ավանտյուրայի գնալ։ Այսինքն, եթե դու տեսնում ես, որ կարողություն չունես պահելու, երբ ռազմական ղեկավարությունդ, գլխավոր շտաբերը եւ այստեղ եւ Ստեփանակերտի ասում են, որ ժամ առաջ, օր առաջ պետքա կանգնեցնել այս ամեն ինչը, ու դու չունես հակագրոհի պլան, դու չես կարողանում բանի կողմից, Շուշիի արևմտյան հատվածի կողմից, Քաշաթաղի կողմից մտնել եւ Տումին ազատագրել ու կտրել ադրբեջանական գրոհող խմբավորումը իր թիկունքից, բայց շարունակում ես գնալ ավանտյուրայի, ասում ես, չէ, ես Շուշին առանց կռվի, եթե դամ ինչ չեն հասկանալ, մտքում ասում ես, դե լավ, թող այդքան շատ են ուզում Շուշին, թող գնան պատերազմով կորցնեն, որ հետո չասեն Նիկոլը հանձնեց, սա չէր կարող տեղավորվել, շատ բաներ կարող էին տեղավորվել ու տեղավորվել են իմ գլխում, բայց ոչ որ այսպես կարելի խաղալ պետության ճակատագրի հետ։ Սա ուրեմն ռազմահոսերի մասով, եթե կուզեք համարեք այդպես, որ այո, մասամբ խապվել եմ նաև ես, այո, ես ընդունում եմ իմ սխալը, եվ եթե ինչ-որ մարդկանց ավելորդ հույսեր եմ տվել դրանով, կներեք։ Հիմա ինչ կատարվեց, շատ պարզ, գոյականներ եմ թվարկելու, ցեղասպանություն, հայրենազրկում, Արցախի փաստացի կորուստ։ Ես գիտեմ, որ շատ մարդիկ մինչև այսօր, անգամ պետական ապարատում, անվտանգության խորհուրդ, արտաքին գործերի նախարարություն, վարչապետ կոչված եւ նրա աշխատակազմի մասին չեմ էլ ուզում խոսել, չեն գիտակցում այս պարս փաստը։ Կուն դիմախոսներին ասում են, բայց չէ, ոխի է կորել, որ Արցախ։ Այո, Արցախը ես պայն մեր համար կորուսված է։ Նախ Արցախի տարածքի շուրջ, ինչ ասեմ, երևի 12,000-ից մոտավորապես մնացել է 3,100-ը, էլի կալկուլատորով հաշվեք, քանի տոկոսն է կորսված, իսկ մնացածը փաստացի անցել է Ռուսաստանի, այսինքն ճորոմ քաղաքագիտական տեքստերի ձևակերպումների կարիք էստեղ չկա։ Այդ այդպես, իսկ Հայաստանի Հանրապետություն ասվածը, իր այսպես ասած միջազգային սահմաններով ճանաչված, վտանգի մեջ է։ Այս պահին Հայաստանի Հանրապետության սահմանները գծում են ադրբեջանցիներն ու ռուսները, ու դա ճանաչվում է Հայաստանի Հանրապետության զինվորականության կողմից։
Ես դեռ պատերազմի ընթացքում էի ասում եւ վերջերս ինձ Facebook-ում այդ մասին հիշեցրին։ Շատ շնորհակալ եմ իմ ինձ հետևողականորեն ընթերցողներին, որ այս պատերազմում կողմից ինչ-որ մեկը չարաչար պարտվելու էր եւ այլոց չէր ունենալու սուբյեկտայինության ինքնիշխանության այն աստիճանը, որ ուներ սեպտեմբերի 26-ի դերությամբ։ Եվ այդպես էլ եղավ։ Այս պահին Հայաստանը փաստացի սրկված է իր ինքնիշխանության զգալի մասից, որտեղ այդ ինքնիշխանությունը չի կառուցվում զուտ նրա վրա, որ դու ՄԱԿ-ի անդամ ես, ունես գերբ դրոշ։ Ինքնիշխանությունը, եթե կուզեք, ուժի հոմանիշն է, պարական բան։ Մեր ինքնիշխանության հիմնական երաշխավորը բանակներ, հաղթական բանակը, Արցախներ իր այն ժամանակա սահմաններով, այդ թվում Պարսկաստանի հետ, Իրանի հետ ունեցած երկար սահմանով արաքսով։ Չկա դա, չկա Հայաստանի ինքնիշխանության այն հին մակարդակը։ Ինչու է սա եղել։ Այս քննարկումը մասամբ վաղաժամ է, ես հիմա կասեմ ինչու, բայց կան առանձին հատվածներ, որ հենց հիմա է պետք անդրադառնալ։ Ես ինքս էլ մի քանի անգամ ասել եմ, որ Հայաստանի երրորդ հանրապետությունը պարտվեց, ավարտվեց, կապիտուլացվեց, ինչպես կուզեք համարել։ Սա չի նշանակում, որ առհասարակ Հայաստանն ավարտվեց, թեպետ դրա ռիսկը շատ մեծ է, շատ կներեք, բայց երրորդ հանրապետությունը պարտվեց։ Եվ շատերը ասում են, իսկ արդյոք դրանից կարող ենք բխեցնել, որ ուրեմն, այսպես ասենք, բոլորն են մեղավոր 91 թվականից սկսած եւ այլն եւ այլն։ Եվ այո, եւ ոչ։ Այդպես կարող ենք ասել, եթե մեր նպատակը ճշմարտության բացահայտումն է։ Այո, եթե ուզում ենք անկեղծ հանդես գալ ճշմարտության դիրքերից, այս պարտության հիմքերը գծվել են 94 թվականից եւ ես հիմա դրան կանրադառնամ։ Բայց եթե անկեղծ չենք ու քննարկման նպատակը բոլորն են մեղավոր ասելու նպատակը այս խեղկատակությունը արդարացնելն է, այս Հայաստանը իշխող անձնավորության մեղքը լղոզելն է, ապա չէ։ Ճիշտ հասկանանք, եթե մանիպուլյացիա ենք անում, չէ, բոլորը չեն մեղավոր, կա հստակ մեկ մեղավոր։ Եթե ճշմարտությունն ենք որոնում, այն ինչը որ նաև իմ մասնագիտությունն է որպես գիտնականի, այո, 94 թվականից մենք շատ-շատ բաներ սխալ ենք արել։ Ես կանրադառնամ այդ շատ-շատ բաներից մեկ-երկուսին, որովհետև ակնհայտ է, որ պատճառները այդ թվում բուն ռազմական, այո, շատ են։ Մյուս կողմից, այո, դրանք անհամեմատելի են այն ավերածության հետ, որ գործվեց վերջին 2.5 տարում, բայց մենք ինքներս մեզ չխաբելու համար պետք է այո 94-ից սկսենք։ Ես ամեն դեպքում չեմ անդրադառնա բոլոր պատճառներին անխտիր, նախ որովհետև ես այդ բոլորի մասնագետը չեմ, ես տնտեսագետ չեմ, ես ռազմագետ չեմ, թեպետ այդ երկրորդից ինչ որ բաներ հասկանում եմ, բայց կխոսեմ նրանից, ինչից որ կարող եմ խոսել ամենամեծ վստահությամբ։ Ինչն է 94-ից սխալ արվել։ 94-ից սխալ է արվել այն, որ չի մշակվել ազգային նպատակ ու ազգային ռազմավարություն։ Կարճ ասած, չի մշակվել այն, թե ինչի համար է այս պետությունը։ Փաստացի Հայաստանը փոխարել է իրեն բնական ճանապարհով պարտադրված արևմտյան, եթե կուզեք, լիբերալ կամ նեոլիբերալ արժեհամակարգն ու գաղափարախոսությունը, որ ինքնին առանձին վերցրած պետությունները, որ առանձին հատուկ իմաստ չունեն, մե պետության նպատակը անվտանգություն, կոռուպցիայի դեմ պայքար, ՍՆՆ եւ այլն։ Այսինքն ոչ մի ազգային օրակարգ դրանում չի եղել։ Փորձ չի արվել սեփական ծրագիր մշակելու։ Ի տարբերություն Ադրբեջանի, Ադրբեջանում եղել է սուվերեն ազգային գաղափար, որ մեր նպատակը Ղարաբաղը գրավելն է, մեր նպատակը հայերին կոտորելն է, մեր նպատակը առհասարակ Հայաստանը ոչնչացնելն է։ Մենք ունեցել ենք սուվերենություն ապահովող ազգային տնտեսություն, ազգային բանակ,
բայց չենք ունեցել ազգային գաղափար, ազգային գաղափարախոսություն ի տարբերություն Ադրբեջանի։ Դրա համար այդ վակումը լցվել է նրանով, ինչ մեզ հրամցրել են։ Օրինակ, մենք պիտի պայքարենք կոռուպցիայի դեմ։ Հա, ինքնին վատ բան չի, բայց արդյոք դա առաջնահերթություն է։ Չինաստանում օրինակ կոռուպցիա կա թե չկա, կա։ Ադրբեջանում կոռուպցիա կա թե չկա, կա։ Բայց իրանք առաջնահերթ նպատակ, օրինակ ադրբեջանցիները չէին դրել կոռուպցիայի դեմ պայքարելը։ Լավագույն դեպքում Հայաստանը այս տարին վերածվել է ուղղակի արևմուտքի ու Ռուսաստանի գաղափարախոսական կլիշեների թատերաբեմի։ Այսինքն մի կողմից ասել են ձեր գլխավոր նպատակը կոռուպցիան, այս այն է փոքրամասնություններ եւ այլն։ Մի կողմից ասել են չէ հակառակը, դուք պիտի գիտեմ այլ կրոնական հայացք ունեցողներին, այլ սեռական կողմնորոշում ունեցողներին հալածեք, խոսքս ռուսական Բևերի մասին։ Եվ լավագույն դեպքում Հայաստանը վերածվել է այս երկուսի մարտադաշտի ու արդյունքում չի ծնվել բուն ազգային գաղափար։ Իներցիայով դա այո եղել է Արցախը, բայց կարծում եմ արդեն հետահայաց համոզվել եք, որ փաստորեն դա էլ չի եղել։ Այսինքն հիմա տպավորություն է, որ դա եղել է միայն որ առանձին փոքր խմբի մերպես մարդկանց ուղեղներում, իսկ ժողովրդին այդ ամեն ինչը չի կոմունիկացվել, չի հասցվել։ Քանի որ եկանք հասանք ժողովրդին, ես այս կետում մի կարևոր նշում կուզեի անել, որտեղ այս օրերին հաճախ են տարբեր կողմերից որպես քաղաքական նոխաս ու մեղավոր կարգում ժողովրդին։ Դա այդպես չի, ժողովուրդները այնպիսին են, ինչպիսին իրենք կան, մանիպուլյացիաներն այնպիսին են, ինչպիսին իրենք կան։ Շատ կներեք, եթե իմանաք, թե Brexit-ի շուրջ քարոզարշավը ինչպիսի մանիպուլյացիաներով է իրականացվել, կապշեք։ Այսինքն մարդկանց բառացիորեն խափում էին, օրինակ կոմունակիցները ԵՄ-ից դուրս գալու այն գումարի չափը, որը Մեծ Բրիտանիան վճարում էր տարեկան ԵՄ-ի բյուջեին։ Այն դեպքում, երբ այդ գումարի չափը պաշտոնապես բրիտանական կայքերում, համապատասխան պետական կայքերում դրված է, ասենք պատկերացրեք այդ գումարի չափը 1000 է, քարոզիչներն ասում էին 100,000, ու մարդիկ առանց ստուգելու դրան հավատում էին։ Այսինքն մտածել, որ հայերը ինչ-որ ունիկալ ապակողնորոշվող, մտածել չկարողացող ժողովուրդ են, սխալ է։ Սա ես այս խոսքս ուղում եմ նաև ինձ հետ շատ համախոհ գաղափարակից մարդկանց, որոնք ցավոք նույնպես զերծ չեն ամբողջ մեղքը ժողովրդի վրա բարդելուց, որ այ 2.5 տարի առաջ դուք սրան բերեցիք, դե համ այլ այսօր ընկանք եւ այլն։ Պայմանական Պողոսությունը քննադատելու մասն է խոսքը։ Խնդիրը Պողոսները չեն, խնդիրը թե ինչպես է պետությունը այս ամբողջ տարիների ընթացքում աշխատել նրանց հետ, իսկ առհասարակ պետությունն է նրանց հետ աշխատել, թե արևմտյան կառույցները, արևմտյան հովանավորում ունեցող ՀԿ-ները, ԶԼՄ-ները։ Կասեք, ինչն է պատճառը, որ ադրբեջանական Պողոսը հավատում է, որ Մուբարիզ Իբրահիմովը 600 հայ է սպանել, այն դեպքում, որ իրան գիտեն, որ Մուբարիզ Իբրահիմովը մտել է հայկական դիրք, այնտեղ ինչ-որ հայերի է սպանել, հետո իրեն են սպանել։ Ու պիտի որ տրամաբանող քիչ թե շատ ուղեղ ունեցող մարդ է, թե մտավոր հետամնաց չէ, չունի հոգևոր առողջության, մտավոր առողջության խնդիր, իմանար չէ, որ դիրքում 600 հոգի չի կարող լինել։ Բայց ադրբեջանական Պողոսը դրանով է կերակրվել, ու դա տվեց իր արդյունքը։ Այդ Պողոսը եկավ ու ցույց տվեց, թե մեզնից ով է Պողոս։ Իսկ ինչի է հավատացել մեր Պողոսը, նրան ինչ որ իրան դրսից ասել են, կամ թեկուզ ներսից, բայց ոչ պետությունը, այլ ով ինչ ուզել է։ Օրինակ, որ Լևոն Տեր-Պետրոսյանը ոչ մի ռազմական օպերացիայից տեղյակ չէր, Շուշի, Մուշի, Աղդամ, Քյալբաջար, Ռոշինբան։ Օրինակ, որ Ռոբերտ Քոչարյանը 4 միլիարդ ունի, ասում եմ, Ռոբերտ Քոչարյանի 4 միլիարդները այս 10 տարվա ընթացքում, սկսած այն պահից, ինչ այդ միֆը հորինելա, չեն փոխվում։ Պլանկի հաստատումն է, կոնստանտ է պատմական, ինքն ոնց կար 4 միլիարդ, այդպես է մնացել է։ Կամ որ Սերժ Սարգսյանը, ինչ ասեմ, թմրամոլ է,
մեր Պողոսները հավատացել են սրան, իսկ ադրբեջանական Պողոսների ողջ ատելությունը ուղղվել է դեպի մեզ, ով է մեղավոր, բնականաբար պետությունը։ Սա ուզում եմ հստակ հասկանանք, որովհետև խնդիրը էլիտաներինն է առաջին հերթին։ Հիմա գանք արդեն, այսպես ասած, մեր օրեր։ Ես ասացի, որ քանի դեռ չեն անցել տասնյակ տարիներ ու այս ամեն ինչը ուղղակի գիտական հետազոտության առարկա չի, այլ մի սուարուն ունեցող պրոցես, չի կարելի թույլ տալ, որ այս խոսույթը մեղավորների, պատասխանատուների վերածվի վարչապետ կոչվողին արդարացնելով կամ թեկուզ նրա մեղքերին ինչ-որ ձև լղոզելու պրոցեսի։ Հիմա այս հերթով ես նույնիսկ կետեր եմ կազմել, որտեղ այդքանը, ինչքան էլ այսպես կարողանամ լավ խոսել, բլբլալ, այսքանը հիշելը անհնար էր։ Համար կետերով ես գրել եմ, թե թիրախային այս 2.5 տարվա մեջ որոնք են կատաստրոֆիկ սխալները, որոնք ոնց մեծ մասը արվել է դիտմամբ ու որոնք հանգեցրել են այս առհավիրքին։ Նախ ներհասարակական համերաշխության պառակտումը։ Սա այն աստիճանի ֆենոմենալ տականքություն է, որ անգամ օտար պետության ղեկավարն է սա ստիպված լինում արձանագրել։ Վլադիմիր Պուտինը բառացի ասաց, որ պատերազմական վտանգ ունեցող երկիրը չպիտի այդպես աներ։ Հասարակությունը չպիտի բաժանվեր սևերի ու սպիտակների։ Եթե քո ազգային ժողովում պատգամավորը կանգնում է ու դեմքի, չգիտեմ ինչ արտահայտություն, ասեմ ինչ մագդիր դնեմ, արտահայտությամբ ասում է, որ մանկապարտեզի երեխային էլ հարցնենք, կասի, որ Հրայր Թովմասյանը վատ մարդ է, շատ կներեք, դուք այս ձև իշխանությամբ ուզում էիք, որ մենք Ջաբրայիլ պահենք, Աստծո սիրուն։ Մի տուն, որ մի թագավորություն, որ իրա մեջ քանվում է, ինքը չի կարող դիմանալ որևէ արտաքին մարտահրավերի։ Ու բոլոր զուգահեռները 90-ականների հետ, որ դե այն ժամանակ էլ էր այդպես, Լևոնի դեմ ցույցեր էին անում, սրանք վալիդ չեն, որովհետև այն ժամանակ երբեք այսպիսի թունավորում մեկին մյուսի դեմ հանել, ատելություն գեներացնել չի եղել։ Այսինքն սա հիմնական պատճառներից մեկն է, ու սա արվել է դիտմամբ, որովհետև հեղափոխական պոպուլիստական ալիքի վրա իշխանության գալով դու կամ պիտի փող բաժանես, որ մարդիկ ուտեն ու դարդ չքաշեն, քո դեմ չչարանան, կամ պիտի այդ չարությունը, ատելությունը ուղես այլ խմբերի դեմ։ Հա ուղղակի սրան էլ ձև կա։ 23-րդ դարի բոլոր բռնապետությունները այդ ատելությունն ուղում էին գոնե ոչ, ինչ ասեմ, բուն հասարակության դեմ։ Հա, օրինակ Ադոլֆ Հիտլերը ուղում էր հրեաների դեմ, հրեաները գերմանական հասարակության մի մասն էին, բայց ամեն դեպքում համարում էին, որ ինչ-որ ձևով օտար են ու հրեաների դեմ ուղեցին, թեպետ մի մասով էլ իհարկե կոմունիզմի դեմ էր։ Նույն ձև էլ Սովետը միշտ այդ ատելությունը ուղղվել է դեպի դուրս, այսինքն ատելություն գեներացնելուն էլ ձև կա, ադրբեջանական ատելությունը, մի ավտորիտար համակարգ էլ բռնապետական էն է, բայց միշտ դեպի մեզ է ուղղվել։ Իսկ 2.5 տարի Հայաստանում ամբողջ ատելությունը արդյունաբերական մասշտաբներով գեներացվել է դեպի երկրի ներս։ Այն աստիճան, որ մարդիկ այսօր ասում են, հա դե ոչինչ, Ղարաբաղն է տվեցինք, Սոտն է տվեցինք, կարևորը նախկինները չգան։ Դուք չեք պատկերացնում սա ինչ անկման ու ինչ անբարոյականության մասին է խոսում։ Երկրորդ, բուն բանակի հետ կապված։ Ռազմական գնումներ ըստ սեփական քմահաճույքի ու ըստ լայքաբերության սկզբունքի։ Սրա մասին Մովսես Հակոբյանը շատ մանրակրկիտ խոսեց, իհարկե այս տարիների ընթացքում ավելի շատ մարդիկ էին խոսում, բայց ոչ մեկը Մովսես Հակոբյանի կոմպետենցիայի ու ծանրակշռության աստիճանը օբյեկտիվորեն չուներ, հաշվի առնելով նրանց ճանապարհը, զբաղեցրած պաշտոնները։ Այսինքն գնումները կատարվել են ոչ թե ըստ բուն ռազմական նպատակահարմարության, այլ թե ինչը ավելի արագ քյար կբերի, քյարն էլ գնահատվել է էլի ոչ թե ռազմական նպատակահարմարության պաշտպանակությունը բարձրացնելու տեսանկյունից, այլ լայքի։ Հա, եթե սուեր ես բերում,
իհարկե, մարդիկ միանգամից կտենան, ուֆ, կասեն, սամալյոտ է, սամալյոտ, վերտալյոտ, հիշում եք, այդպեսի մանկական շուտասելուկ կար մեր երեխա ժամանակ։ Կոնկրետացնեմ, սուն ինքնին վատ բան չի, բայց նայած թե դու ինչ սպառնալիքներ ունես, իրանք ինչքան են մոտ, սա է խնդիրը։ Երրորդը, էլ ռազմական, դե սա էլ իհարկե Օնիկ Գասպարյանը ասեց, որ հունիսից ինքը զեկուցել է, որ կա այս խնդիրը, Թուրքիան էլ է ըստ էության արդեն մեր դեմ պատերազմի մեջ ներգրավված, փորձեցին ինչ-որ աշխարազոր ձևավորել, այսինքն ըստ էության մոբը պատրաստել, ոչ մի բան։ Շատ կներեք 2.5 տարում կարելի էր հոյասքանչ մոբ ձևավորել, առնվազն 100,000 հոգանոց, առնվազն, ընդհանուր մինչև 300,000 կարելի էր մոբ ձևավորել, ու դա չնչին ծախսեր է հաշված նրա հետ, թե ինչի վրա են գնացել բյուջեի փողերը այս տարիների ընթացքում, նույն պարգևավճարները, SN-ը, անիմաստ ռազմական գնումները եւ այլն։ Իրավական օրենսդրական կարգավորումներ կան, դու մարդուն կանչում ես, մի ամիս է ինչա, իր աշխատավարձի պահպանմամբ, կամ իրան ես փոխհատուցում, կամ գործատուին մանրամասը, սա ժամանակին օրենսդրույն մշակված գրված կա, ու մարդը պատրաստ է լինում պատերազմին, ոչ թե դու ավտոմատը տալիս ես ձեռը, կամ էդ էլ չես տալիս ու ուղղակի ուղարկում ես, հետո ասում ես փախավ, բա պիտի փախներ, բա ինչ պիտի աներ, այդ փախնելն էլ է ղեկավարության մեղքը, պատերազմը այդ դուխը չի մենակ, այդ կազմակերպումն է, իսկ եթե մարդը չունի տարական կասկա, հələ չեմ ասում, որ այդ կասկեն սովետական նմուշի է առհասարակ, այս տարական կասկա չունի, բրոնժիլետ չունի, ինչ-որ սվիտերով, բանով, բութասներով եկել է, դե շատ կներեք էլի, սա արդեն պատերազմ կազմակերպել չեղավ, ու այս ձևով էլ տապալվեց 2.5 տարի, կամ լավ հələ 2.5 տարին ջանդամ, հունիսից այդ որ հայտարարեցին իբր աշխարազոր են հավաքագրում, նոր օրենսդրական նախաձեռնություն արեցին, սա ամեն ինչ տապալվեց, ու արդյունքում փաստացի գործող ստորաբաժանումներ, զորամիավորումներ, իրոք մարտունակ, միայն ՊԲ-ի բուն անձնակազմեր 18-20 տարեկան, որոնց մի մասը շատ արագ հյուծվեց, զոհվեց, բայց էլի կատարեց իր խնդիրը, ես ուզում եմ սա արձանագրենք, այսօր երբ որ ասում են դե այդ տարածքները պատերազմով կորցրինք, ղալատ եք անում, Օմարից ընդհուպ մինչև մարտունի 2-րդի վերջին խրամատը առաջնագիծը չի քանդվել, ավելին մարդիկ համարյա 4 շաբաթ կարախամբելին են, ֆիզուլին են անգամ պահել կիսաշրջափակման մեջ, փաստացի ճեղքվել է մենակ Ջաբրայելի գիծը, ու այդ մնացած ամեն ինչը հետևանք ա եղել դրա ճեղքման, բայց բանակը իր խնդիրը առավելագույնս կատարել է, ես երբեմն ապշումել եմ, թե այդ կազմակերպվածության դեմ, ուտել դա ֆանտաստիկ որակյալ ձևով կազմակերպված ռազմական օպերացիա էր, ինչ-որ թուրքերն ու ադրբեջանցիները մեր դեմ իրականացրին, ես երբեմն զարմանում եմ, որ 44-45 օր դրա դիմաց մեր զինված ուժերը կարողացել են պոկալ, ու դա անձնակազմի առաջին հերթին հերոսության ու տեղերում բարեխիղճ առանձին հրամանատարության շնորհքն է, միջդեռ հիմա փորձում են ամեն ինչ գլխի վայր շուռ տալ, եթե ինչ-որ լավ բան կա այստեղ վերագրել իրանց, վատը գցել ժողովրդի, մոբի, Վանեցյանի ջոկատի, Ծառուկյանի ջոկատի վրա, ինչ ջոկատների մասին է խոսքը, մենք ջոկատների էջը թերթել ենք 92 թվականին, ինքը մեզ 27 տարի, 23 տարի, 28 տարի հետ է գցում։ Հաջորդը, դիվանագիտական ճակատը, հիմա էլ ինչ-որ մարդիկ են հայտնվել, որ ասում են դիվանագիտությունը չի պարտվել, դուք էլ եք ղալաթանում, 2.5 տարի վարվել է անպատասխանատու դիվանագիտական քաղաքականություն, մոտավորապես այն նույն չարչիական սկզբունքով, որով երկրի ներսում են փորձել քաղաքականություն տանել, այսինքն ինչ-որ մի բան ասելով, հետո հերքելով, խափելով, գցելով, որը դրսում չի անցել, ամեն ինչ տարվել է նրան, որ Ադրբեջանի համար պատերազմը դառնա լեգիտիմ, Ադրբեջանը սեպտեմբերի 27-ի դրությամբ ու մինչև այսօր էլ, երբ որ արդեն պատերազմը ավարտված է,
վարելա լեգիտիմ պատերազմ միջազգային հանրության աչքերում, որտեվ փորձ արվել էժան խաղերի միջոցով ուղղակի ձգել բանակցությունները, մտածելով, որ դա ճիշտ է, դա էլի մենք ազգային հերոս տղեկ ենք, չենք անձնում բանվտերենք, ոնց ենք վրացնում ադրբեջանցիներին, փորձ արվել առանց համապատասխան նախաբանակցությունների հող ստեղծելու, դաշնակիցների հետ իրար հասկանալու միջավայր ձևավորելու, հենց այնպես հայտարել, որ փոխվում է բանակցային տրամաբանությունը, ըստ որում խոսքը Արցախը պետք է լինի բանակցությունների կողմ միայն դրա մասին, այսինքն եթե դու հայտարում ես, որ չկան տարածքներ, կա անվտանգություն, ու մենք մոռացեք այդ տարածքները, բան մենք պիտի այդ ամենը դիտարկենք Արցախում ապրող հայերի անվտանգության կոնտեքստում, շատ բարի, վատ բան չի, բայց դու դրա համար պիտի նախապատրաստություն արած ունենաս, այդ թվում քո հիմնական դաշնակցի հետ, որ դու դաշնակցիդ այոն ունենաս, ոչ թե դու դաշնակցիդ արտաքին գործերի նախարարին այսպես կամերաների առաջ ձեռ առնես, ասես հա դա այսօր շոկա։ Ապիլյանի հանձնաժողովը հասարակությունը պարակտելու, բանակը որակազրկելու ու քաղաքական ընդդիմախոսների դեմ չերես բանակ հաշվեհարդար տեսնելու հերթական, ուրեմն, ստոր քայլներ, սրա մասին Լևոն Տեր-Պետրոսյանն էլ արտահայտվեց ժամանակին, դեռ պատերազմից առաջ էր, կարծեմ, ոնց որ կորոնավիրուսի չքնաժամի ժամանակ էր, որ այդ հանձնաժողովի աշխատանքը դադարեցնելու ժամանակն է, դա ոչ մի բան չի տալիս, բայց մարդիկ շարունակեցին և չեմ զարմանա, որ դեռ փորձեն վերակենդանացնել այդ ամեն ինչ, այդ զեկույցը հրապարակել, այս արժեհամակարգի մարդկանցից ոչ մի բան արդեն զարմանալու չի։ Ամենակարևորը, որը նախքան ամենակարևորին հասնելը մեր հին ու բարի կորոնավիրուսն էլ չմոռանանք, որ ամբողջությամբ տապալվեց ու ըստ որում այն ժամանակ արդեն կցվեցին այսօրվա անպատասխանության հիմքերը, ի վերջո մեղավոր կարգվեց ժողովուրդը, որ դիմակ չի դնում, կարծում եմ այստեղ երկար բարակ ասելու բան էլ չկան։ Ամենակարևոր հանցանքը, որ այս 2.5 տարվա ընթացքում գործվել է, այս հանցանքը Հայաստանի դեմ գործել են պատմականորեն նրա ոխերիմ թշնամիները, արաբներից սկսած, բյուզանդացիներով շարունակած, մինչև թուրքեր։ Խոսքը Հայաստանում առկա վերնախավի բնաջնջումն է, դե իհարկե ոչ թե բանի մաստով, ֆիզիկական, այլ հեղինակության, բարոյական տեսանկյունից և այլն։ 2.5 տարի բոլոր այն ինստիտուտները, լինեն դրանք առանձին կուսակցություններ, անձինք, թե եկեղեցին, որը շատ կներեք ամենահին պահպանված ինստիտուտն է, որ մենք ունենք 301 թվից կա, այս 1710 տարի է դառնում, 20 կներեք, բոլորի դեմ տարվել է արշավ, բոլորի, այդ մի ավակ ընկեր ունեմ, ազատամարտիկ, լավ համեմատություն է բերում, ասում անգամ մոնղոլները չէին պղծել Էջմիածինն ու Վեհարանը, իսկ ես խեղկատակությունից մի քանի շաբաթ կամ չգիտեմ օր անց մարդիկ Էջմիածնի վրից խաչ էին պոկում, Վեհարան էին մտնում, կաթողիկոս էին քաշքշում։ Հայաստանի բոլոր նախկին ղեկավարները, անգամ Լևոն Տեր-Պետրոսյանին չխնայեցին, հայտարարվեցին որպես ոչինչ, գողավազակ, թալանչի, միայն ղեկավարներն էլ չէ, բոլորը, այսպես են երկրորդ էշելոնի մարդիկ, Վազգեն Մանուկյան, Դավիթ Շահնազարյան, Հրանտ Բագրատյան, բավական էր, որ այս մարդիկ ձայն հանեին, հատկապես նախազգուշացնեին պատերազմական վտանգի մասին, հրճակվում էին Դավաճան, Հրանտ Բագրատյանը, ոչ ճանաչում եմ, ոչ շփում եմ ունեցել, մարդը պատերազմից մի քանի ամիս առաջ ասեց, որ Ադրբեջանի համար հիմա իդեալական պահն է հարձակվելու համար, հիմա ով էր Դավաճան, Բագրատյանը, որ զգուշացնում էր դրա մասին, թե Բագրատյանի Դավաճան հրճակողները, ես էլ արդեն թողնում եմ ամեն մեկի խղճին, որ որոշի, ու այն վիճակը, որ մենք հիմա ունենք, որ փաստացի կա կապիտուլացված երկիր, որի գոյությունը մշուշոտ է, խոսքը Հայաստանի մասին է,
Արցախը այս կոնտեքստում մոռացեք Հայաստանի գոյությունն է կասկածի տակ այս կապիտուլացիայից հետո։ Հիմա կանադարնամ նաև դրանից հետո այս ղեկավարություն կոչվածի սխալներին, բայց ունենք այս վիճակը ու մյուս կողմից չկա լայն մոբիլիզացիա որևէ էլիտայի խմբի շուրջ, որովհետև բոլորի դեմ հետևողականորեն տարվել ու տարվում է թշնամանքի ու ատելության քարոս։ Էլի եմ կրկնում այն աստիճան, որ մարդիկ ասում են, հա դե լավ, կարևորը նախկինները հետ չգան։ Սա լրջագույն խնդիր է, ու եթե այս խնդիրը չհաղթահարվեց, եթե Հայաստանում եղած վերնախավերը առանձին-առանձին, դաշնակցությունը, եկեղեցին, հանրապետական կուսակցությունը, այս բոլորի մեջ ընդգրկված ղեկավար կազմի առանձին անհատները իրենց կերպարով չկարողացան իրենց լեգիտիմությունը, իրենց գոյությունը ունենալու իրավունքը պաշտպանել, ապա երկիրը ուղղակի վերնախավի առումով ամայանալու է։ Ես վերջերս Facebook-ում համեմատել էի այս վիճակը 14-ից 17-րդ դարերի հետ վերնախավերի առումով։ Այն ժամանակ էլ Հայաստան այսպես ամայի էր, տեր չուներ։ Սա հասկանալի է, թե խիա վարչապետ կոչվող մարդը անում, որ մնա ինքը, բայց սա միջնաժամկետ էլ չէ, սա արդեն կարճաժամկետ հեռանկարում նշանակում է վերացում, որտեղ այսօր ինքն է, թուրքերն ու ռուսները գալիս են, մեր սահմանները իրա բարվածած GPS-ով որոշում են։ Շատ կներեք, GPS-ով Տիգրանաշենն էլ է Ադրբեջանի տարածք, Սոֆուլում, Բարխուդարլում, Ոսկեպարը Տավուշի տարածքում։ Էլ չեմ ասում, որ ադրբեջանական հոգու GPS-ներով Երևանն էլ է Ադրբեջանի տարածք։ Այսինքն այս մարդը բացի սեփական իշխանությունը պահելու մարմաջից ոչ մի ուրիշ միտում չունի, բայց զուգահեռ նաև շարունակում է թեկուզ վերջի շնչում, թեկուզ նախավերջի շնչում խփել բոլոր այն էլիտայի խմբերին, որոնք կարող են գոնե ինչ-որ չափով փրկել այս իրավիճակը, ես դեռ կանադառնամ, թե առհասարակ ինչա հնարավոր փրկել։ Դե անկեղծ դժվար է, որովհետև իրավիճակը լավագույններից չի, այսինքն լինել ցեղասպանության ականատես, ցեղասպանության վերապրող, հիմա շատ ես սաղ եմ, կարա այս սաղ չլինի, Ստեփան Կերտից վերջի անգամ որ դու սե գալի 70 մետր ենքում հրթիռ ընկավ, այդ փաստը այն է, որ ես ինձ նույնացնում եմ ամբողջ ազգի պետության հետ, իսկ պետությունը, ազգը ենթարկվել են կապիտուլացիայի ու ցեղասպանության։ Պատերազմի ընթացքում հիմա գանք սրանց թույլ տված սխալներին։ Նախ էլի դավաճանների փնտրտուք, կհիշեք, որ ստատուս էր գրել, որ Ղարաբաղում շոր դավաճաններ փորձում են պարտվել և այլն, հողորտացել էր։ Հետո երբ որ արտախորհրդարանական ուժերի հետ փակ հանդիպման ժամանակ Իրան այդ մեղադրանքներ էին դեմը դրել, խեղճացած, հա դե մեզ ուղակի ասել էին ինչ-որ մարդիկ, որ տենց Ղարաբաղում, այսինքն այս մարդը երկիրը կառավարում, մեզ ուղակի դե տենց ասել էին ինչ-որ մարդիկ Ղարաբաղում պրինցիպով, բայց սա իր ազդեցությունը թողեց, հերթական անջրպետի խորացումը։ Երկրորդ ամենակարևորը, ես արդեն ակնարկեցի, փաստացի, այսինքն չկար պլան Հադրութի անկումից հետո, երբ որ իրանք մարշ բրասոկով Հադրութից հասան մինչև Ավետարանոց ու հետո էլ արդեն Շուշիի մատուցներ, փաստացի ոչ մի պլան չկար։ Դա էլ վերջերս Էդմոն Մարուկյանը իր մասով ասաց, որ այդ մարդուն հարցրել են, պլանը որնա, դե պլան չկա, սարդարապատա պիտի կռվենք։ Պրիմիտիվագույն մտահորիզոն, երբ տպավորությունը, թե սարդարապատը այդպես սենց ուղակի կռվում են։ Սարդարապատում այնպիսի ղեկավարություն է եղել, այնպիսի կազմակերպում է եղել, որ դու փորձես էլ կյանքիդ մնացած հատվածում չես կարող կառուցել, անիմաս որևէ զուգահեռ։ Բայց պատերազմը շարունակվել է առանց որևէ պլանի,
Երորդ մոբիլիզացիա փաստացի չի արվել։ Մոսես Հակոբյանը սրա մասին ասաց, ասաց, որ նաև կա դրա հրամանի ձայնագրված ձայնագրությունը, բայց անգամ եթե դա էլ չլիներ, ես ու իմ աչքերով եմ դա տեսել, որ Հայաստանի Հանրապետությունը այն չափով չի ներգրավում ռազմական գործողություն, որով որ պետք է, որով որ կարող է։ Սա դավաճանություն է։ Մարդիկ, որոնք փորձում են պետական դավաճանությունը ինչ-որ սահմանումներով գտնել, թող այդ սահմանումները մինչև վերջ կարդան։ Ես իմ ասածը ընկնում է դրա տակ։ Ամբարտավանությունը և իրավիճակին անադեկվատությունը, երբ որ մարդկանց կանչել են, հորդորել են, որ դիմեք ռուսներին, ասեք թող կանգնացնեն ամեն գնով, որ աղետա պատրաստ գալիս սպասում, իրանք ասել են, բա մեր ինքնիշխանությունը, տեսակ ինքնիշխանությունը, մարդիկ փաստացի ինչ-որ սկզբունքների համար, որոնք իրականում իրենք էլ չէին հասկանում դա ինչ է, էլ եմ կրկնում ասում, թե ինքնիշխանությունը այդ ուղղակի գերբ դրոշ ունենալն, մեկ է պարգևավճար ստանալը։ Հանուն դրա իրանք զոհել են այս պետությունը, զոհել են մի ամբողջ սերունդ, ասում լավագույն մարդկանց, որոնք պատրաստ են իրենց կյանքը դնել և ռազմաճակատում և կենդանության օրոք հանուն այս պետության։ Եվ ևս մեկ աններելի ստորություն պատերազմի ընթացքում, էլիտայի տարբեր խմբերի չներգրավումը պատերազմական գործողություններում, անգլերեն ասած war effort-ի մեջ, և միայն փորձելը նրանց միջոցով սեփական ձախողումը արդարացնելը։ Այսինքն, եթե տեսնեք, թե երբ է Նիկոլի առնչությունները սկսվում, Ղարաբաղի պաշտոնաթող նախագահների ընդդիմադիր ուժերի հետ, կհասկանաք, որ այդ են շրջանները, որ ամեն ինչ արդեն վատ էր ու ինքը փորձում էր մարդ մանգալ, որ մեղքը գցեր իրանց վրա, որ հետո պատերազմից հետո ասեր, դե ասենք չեն պայմանական Բակո Սահակյանն ու Արկադի Ղուկասյանը եկան, ասեցին, որ հա, համաձայնենք հանձնի։ Այստեղ խոսքը հանձնելը չի, այդ մարդիկ ասել են, բա կարգավիճակը, լավ, այդ 5 շրջանը, 7 շրջանը, լավ, հասկացան կարգավիճակը, իսկ ինքը դրան պատասխան չի ունեցել, ասել է, դե հետ էլ թող ռուսները ճարմեն, քաշեն։ Մոսես Հակոբյանը նոր որոշ բաներ պարզաբանեց, որ երբ ուղիղ կապով այստեղից միացել է հրամանատարական կետ Ստեփանակերտի և տեսել է, որ նաև պաշտոնաթող գեներալներ կան նստած, այսպես ասենք հրամայելա, որ դուրս գան, ու մենակ Մովսես Հակոբյանն է այնտեղ մնացել, բայց այդ պատմությունը շարունակություն էլ ունի։ Այդ հեռացվողների մեջ, այսպես ասած, նաև Լևոն Մնացականյանն էր։ Դրանից հետո կհիշեք երևի, որ Ղարաբաղի նախագահը գնացել էր եղնիկներում կոֆե խմելու, այդ կոֆե խմելուց Ստեփանակերտ վերադառնալու ճանապարհին ինչ-որ բան է փորձում ճշտել, չի կարողանում կապվել հրամանատարական կետի հետ և կապվում է Լևոն Մնացականյանի հետ։ Բա Ջաբրայելում էս ինչ դիրքը կարող է իմանալ Լևոն Գերիխիչ բան և այլն։ Զինվորական բարեկրտությամբ Լևոն Գերիխիչը պատասխանում է, որ այն օրը դուք մեզ հանեցիք հրամանատարական կետից, հիմա հարց եք տալիս, թե Ջաբրայելում ես ինչ դիրքը են, ինչ դիրքը, թե ասման լավ կներեք, բան ուղղակի չէի կարում Ջալալի հետ կապվել։ Այս է եղելությունը։ Հիմա կանք պատերազմից հետո թույլ տված զանցանքներին, այս շարքը շատ երկար է։ Պատերազմից հետո փաստացի իշխանություններ կոչվածները լծվել են մի նպատակի՝ պահել սեփական իշխանությունը, այդ թվում քաղաքացիական պատերազմ հրահրելու կոչերով, դա եղել է հենց կապիտուլացիայի գիշերը, երբ որ ասես մենք պիտի մեր վրեժը լուծենք երկրի ներսում, սա ոչ այլ ինչ է, եթե ոչ քաղաքացիական պատերազմի կոչ, հետո ասես, որ ինչ-որ բաների է սպասում, դիրքապահների, որ գան պատերի տակ ինչ-որ հարցեր լուծեն,
Սա էլ երկրորդ հանցագործությունն է, բանակը ներքաշել քաղաքականության մեջ։ Իսկ այս մարդը այն ամեն ինչում, ինչում որ մեղադրում էր իր անդիմախոսներին, ինքը դարավ այդ հրեշը։ Շարունակությունը, մեղքը ժողովրդի բանակի վրա գցելը, դե ես ձեզ կանչում էի չէի գալիս։ Կանչելով չի, պետությունը որպես հարկադրանքի միակ մեխանիզմ ունեցող ինստիտուտ, պարտավոր է ամեն ինչ մոբիլիզացնել պատերազմի համար։ Պատերազմը այդպես կամավորությամբ չեն հաղթում, մենք առաջին պատերազմը կամավորությամբ չենք հաղթել։ Այո, նաև կոչ միջոցներով ենք հաղթել, որտեվ եղել է կամք։ Այս պատերազմում հաղթելու կամք չկար, ոչ Երևանում, ոչ Ստեփանակերտում։ Ես սրա մասին դեռ երկար խոսելու ու գրելու առիթներ կունենամ իմ հուշերի վրա, որտեվ ես առաջի 8-9 օր այնտեղ եմ եղել, նաև այսինքն աչքերովս եմ տեսել։ Այդ կամքի բացակայությունը հիմա փորձում են բարդել ժողովրդի ու բանակի վրա, ըստ որում ով պատահում է։ Երրորդ ատելությունը, բացի ասենք էլիտայի այլ խմբերի դեմ ուղղելուց, նաև Ղարաբաղի ու Ղարաբաղցիների դեմ ուղղելը, ճուզենի մնում այդ մարդկանց ասեն՝ վերկացեք, ռադեղեք ձեր Ղարաբաղը։ Կրկնում են 2008 թվականի տեխնոլոգիան էլ, ատելություն Ղարաբաղցիների հանդեպ։ Բանավոր հայտարարություններով Արցախը կամ առնվազն նրա մի մասը որպես Ադրբեջան ճանաչելը, այսինքն եթե դու ասում ես Սոտքի հանքի կեսը Հայաստանի տարածքում էր, կեսը Ադրբեջանի, դու դրանով ճանաչում ես, որ քարվաճառը Ադրբեջանն է։ Եթե դու թուղթ ես ստորագրում կապիտուլացիան, որտեղ գրած է, որ Արմենիա Վազրաշիա է Քյալվաջարսկի ռայոն, դու ջուրն ես գցում 92 թվականից մեր ամբողջ դիվանագիտական ջանքերը, որ միջազգայինորեն Հայաստանը չի ճանաչվել երբեք օկուպանտ։ Այդ ՄԱԿ-ի անտերուդուս բանաձևերում գրված է Local Armenian Forces, տեղական հայկական ուժեր։ Այդ թղթի կտորով, որ կալյասը ճուզինի պիստարետը դրել են ճակատից ստորագրել ես, դու Հայաստանը նաև որպես օկուպանտ ես ներկայացնում, պլյուս քո բանավոր հայտարարությունը։ Եկեք հիշացնեմ էլ 94-ից հետո Ադրբեջանն ինչ արեց։ Ադրբեջանը հայտարարեց, որ դա մեր տարածքն է, մեր տարածքային ամբողջությունն է, մենք հետ ենք գալու։ Հələ մի ամիս էլ չի անցել այդ հայտարարությունից, այստեղ արդեն ձևակերպումներն են արդեն պարտվողական։ Այսինքն քարվաճառի տարածքը Ադրբեջանը հորջորջվում, այդ տարածքների ձևակերպումներում Ադրբեջանի վերահսկողության տակ օկուպաց անցած օկուպացված տարածքների ձևակերպման մեջ չի հնչում օկուպացված տարածքներ արտահայտությունը, դրանց Ադրբեջանին անցնելու պատճառը որպես նշվում սեպտեմբերի 27-ից Արցախի դեմ ծավալված ռազմական գործողությունները, մինչդեռ Ադրբեջանին անցած տարածքների մեծ մասը ռազմական գործողություններով չեն անցել, այլ այդ գրավոր հայտարարությամբ։ Սփյուռքի վերջնականապես օտարումը Հայաստանից շատ պարզ բան է, Սփյուռքին Հայաստանին կապում էր մոտավորապես երկու բան. ցեղասպանության հարցով պահանջատիրությունը և Արցախը։ Արցախն էլ որպես հայ դատի մի մաս, Արցախը չկա, Սփյուռքից ուղարկված փողերը, որ ուղարկվել էին Արցախի համար, պերևոդ են արվում, իրան ժարգոնով ասած պետբյուջե, պետբյուջեից գնում են պարգևավճարների, իսկ Սփյուռքն էլ իրան համարում է խապված բոլոր առումներով, և փողի, և այդում ինֆորմացիոն եղելությունների։ Այսինքն նաև էսա գերեզմանվում հանուն այս պահին ենքաննավոր իշխանությունը պահելու։ Բանակը հեղինակազրկելը, արժեզրկելը, եթե դու Հայաստանի Հանրապետության ազգային հերոս, հայրենիքի շքանշան ունեցող մարդուն ստիպում ես, որ գնա ու գիշերային տարաժամին ուղիղ եթերով ասի, որ դե մեր սահմանները ռուսներն ու ադրբեջանցիներն են գծում, մենք էտեղ անելիք չունենք, դու թքում ես բանակի վրա, զինված ուժերի վրա, որը արյամբ է ձեռք բերվել, որը չարչարանքով է ձեռք բերվել, որը դու չես սարքել 2.5 տարում,
91 թվականից է կառուցվել։ Նաև էս որևէ նախաձեռնողականություն, բացի սեփական իշխանությունը պահելուց, չցուցաբերելը։ Այսինքն ամբողջությամբ երկիրը անձնատուր է եղած Ռուսաստանին, երկիրը անձնատուր են արել այդ թվում եւ այդ դեմարկացիոն, դելիմիտացիոն հարցերը։ Իսկ ով ասաց, որ չէր կարելի, Արցախը թողնենք մի կողմ, հասկանալի է, որ մեզ այն օրը չգցեցին, այնպես չջարդեցին մեր ողնաշարը, որ մենք կարողանայինք Արցախում ինչ-որ բան պահել, ցավոք, սա խորը կսկիցով եմ ասում, բայց սահմանա, այսպես ասած, ՀԽՍՀ եւ ադրբեջանական ԽՍՀ սահմանը շատ պարզ լուծում կար դրան, կարելի էր ուղղակի հայտարարություն անել, այդ թվում ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարությունն է ուղարկել պաշտոնապես, որ Հայաստանը չի ճանաչում խորհրդային միության ժամանակվա ներքին վարչական սահմանները, հղում անել երկարբարակ տարբեր կոնվենցիաների, այդ թվում Ռուսաստանի Դաշնության պաշտոնական դիրքորոշմանը, որտեղ Ռուսաստանն էլ փաստացի հայտարարել է, եթե միջազգային իրավունքի տեսանկյունից նայենք, որ չի ճանաչում խորհրդային միության ներքին սահմանները, խոսքս Ղրիմի Ռուսաստանին միացնելու հետ կապված դեպքի մասին, այն որ Վլադիմիր Պուտինը երկար եւ կոնցեպտուալ զրույց ունեցավ, որը պաշտոնական տեքստ է, դա ուղղակի կապ չունի գրավորա թե բանավոր, որտեղ այդ մասին ըստ էության փաստացի ասվեց։ Այսինքն մենք սա էլ կարող ենք օգտագործել ու հետո փորձել ամեն մի միլիմետրի համար թեկուզ ռուսների օգնությամբ, առանց դրա այս իրավիճակում ոչ մի բան էլ հնարավոր չի, ամեն մի միլիմետրի, սանտիմետրի համար պայքարել և սոտքի, և կապանի, կապանից Գորիստանող մայրուղին 2-3 տեղ անցնում է այդ սովետական ներքին սահմաններով Ադրբեջանի տարածքով, Զանգելանի և Ղուբատլուի շրջանների տարածքով, բայց այդ ամեն ինչի համար կարելի է պայքարել, որովհետև էլի եմ կրկնում, եթե դու անձնատուր ես լինում, ասում ես դե GPS-ով են որոշում, GPS-ով Տիգրանաշենն էլ Ադրբեջանի տարածք, հետո և իհարկե վախի ու ատելության մթնոլորտի շարունակական գեներացումը, սա հանակ բան չի, գործում է ահռելի ինֆորմացիոն մեքենա, որը հիմնական երկու ուղղությամբ աշխատում, ու նաև պատերազմի ժամանակ երկու ուղղությամբ աշխատում, ըստ էության մարդկային բնազների, մարդուն ինչ է պետք, մարդուն պետք է, որ ցանկացած կենթանում, ցանկացած կաթնասունի, որ ստրես չապրի ինքը, ու լուծումը իրենք շատ հեշտ գցել են, լավատեսական լուրեր, ինչքան ուզում ես լավատեսական լուր լցրու, պատերազմի ժամանակ դա Գետաշեն Շահումյան ազատագրելն էր, հիմա ես երբեմն հետևում եմ այդ տեղեկատվական աղբանոցին, ինչ ասես չեն գրում, որ Մակրոնը զանգել նվաստացրել է Ալիևին, Ադրբեջանում ցույցեր են, հեսա Ալիևի տունն են ջարդելու, և 100 հազարավոր դիտումներ ունեն այդ նյութերը, մեկը սա, իսկ մյուսն էլ ատելության գեներացումը և աճիշտ ուղորդումը դեպի այնտեղ, որտեղ իրենց է ձեռնտու։ Դա գիտեք մոտապես ինչին է նման, որ բերեին ուղղակի ժողովրդին թմրանյութ բաժանեին, ասենք տեսնեին ժողովրդը մի քիչ ճղագրգիր է, թմրանյութ տային, բթացնեին, այն տեղեկատվական քաղաքականությունը, որը ֆեյքային վարվում է իշխանություններ կոչվածների կողմից, նման է սրան, մարդուն անասունի տեղ դնել, բայց ցավոք սրտի այդ մարդիկ մեր հայրենակիցներն են, ու ես էլի եմ կրկնում, այստեղ առաջնային խնդիրը, մեղքը, ինչ ուզում եք ասել, էլիտաների վրա է, հիմա եթե ես այսպես ձեր ժամանակը խլում եմ, եթերաժամանակ եմ զանի տանում և այլն, ստացվում է ես էլ եմ ինձ համարում ինչ-որ չափով էլիտայի մաս, ու իմ մեղքի բաժինն էլ այստեղ կա, որը ես փորձում եմ այսպես գոնե լուծել, իհարկե բոլորին միգուցե իմ այս ասելիքը հասկանալի չլինի, այդ թվում նրանց, ում ցանկալի կլիներ, որ լիներ, բայց գոնե նրանց, ում որ կլինի, այսպես բան էֆեկտով, բազմապատկման էֆեկտով դուք էլ ձեր շրջապատում կտարածեք։ Անցնենք առաջ, եթե իհարկե այս պայմաններում հնարավոր է անցնել առաջ,
Կա մի վիճակ, որտեղ Հայաստանը որպես ոչ միայն ինքնիշխան պետություն ա դադարել գոյությունը, այլ որպես որևէ գրավչություն ունեցող։ Իհարկե Ռուսաստանի համար ունի գրավչություն, բայց դա այն չէ, ինչ մեզ պետք է, կամ միայն այդքանը բավարար չէ։ Մենք փաստացի շուտով ունենալու ենք ներդրումների լուրջ խնդիր։ Իմ տեղեկություններով բավականին մեծ բիզնեսներ շուտով լքելու են Հայաստանը, բարոյա լքում, մոբիլիզացիոն որևէ գաղափարի իսպար բացակայություն, այս պայմաններում հասկանալի չի արդյոք հնարավոր է լինելու իրապես բանակ պահել, խոսքը ուղղակի մարդկանց զորով զորակոչելու մասին չի, այլ իրական բանակ, որը նաև ունի մոտիվացիա։ Ազգային արժանապատվության հետևողական ոտնահարում և Ադրբեջանի կողմից և մեր ներսում եղած այս պահին եղած իշխանությունների արտաքին քաղաքականության լրիվ տապալում, այսօր Հայաստանում իշխող մարդկանց հետ ոչ մեկը սրտանց երկխոսելու, ինչ-որ բան պլանավորելու, կազմելու ցանկություն չունի։ Մարդիկ չեն էլ հասկանում, թե ինչ էր կատարվում, ինչ ա կատարվում։ Լուրջ գերտերությունների ղեկավարներ նայում ու ապշում էին։ Իսկ ինչ ա նշանակում, թող քաղաքապետերն ու գյուղապետերը ջոկատներ կազմեն։ Ինչի ա ձեր ղեկավարը նման բան ասում։ Հասկանալի ա, որ այն էլ բոլոր տեսնում են, չէ՞, ինչ ա կատարվում։ Նման հայտարարությունից հետո Հայաստանն ա առհասարակ կորցնում իր գրավչությունը։ Էլ չասած, որ Արցախի կորստով ու բանակի խիստ թուլացմամբ, չեմ ուզում ասել ջախջախմամբ, բայց բանակը խիստ թուլացած է, Հայաստանը ունի նաև անվտանգության ու ինքնիշխանության լուրջ պրոբլեմ։ Ինչ ա պետք անել։ Կան շատ հետաքրքիր նախաձեռնություններ, մտքեր, պլաններ, որոնք կարելի է անել, բայց կա մի խանգարող բան՝ գործող իշխանությունները և ՀՀ-ում, և նրանց արգասիքը ածանցյալը հանդիսացող Արցախում։ Առաջին քայլը այս մարդկանց հեռացումն է, ըստ որում ինձ շուտվանից կարդացողները, հետևողները գիտեն, որ ես միշտ դեմ եմ եղել պարզ լուծումներին։ Միշտ երբ ասել են, այ որ Սերժը գնա ամեն ինչ լավ կլինի, ես դրան լուրջ չեմ վերաբերվել, ես դա քննադատել եմ ու ասել եմ, որ դուք սխալվում եք, որտեղ դուք պրիմիտիվացնում եք ամեն ինչ, դուք ասում եք, այ մի հոգի կգնա, ամեն ինչ լավ կլինի։ Ինչով է այս պահին իրավիճակը տարբերվում դրանից։ Տարբերվում է նրանով, որ մենք գործ ունենք, բացի այն, ինչ ես թվարկեցի, ես ինքը ես մարդը շարունակում է վնաս տալ, մենք նաև գործ ունենք այս մարդում մարմնավորած երևույթի հետ, պայմանական նիկոլիզմի, որը հայ ժողովրդի ունեցած բացասական գծերի քվինտեսենցիան է, խտացումը, որը մարմնավորված է այդ անձի մեջ ու որը ինքը համակարգված, ինստիտուցիոնալիզացված ձևերով, արդյունաբերական մասշտաբներով տարածում է։ Վատ գծեր բոլորը ունեն, հայտնի արևելյան առաք կա, չէ, որ ասում է, մարդու մեջ կա բարին չարը, բարի գայլը, չար գայլը, ասում է, իմաստուն, իսկ որ մեկը կհաղթի, ասում է, որ շատ կերակրես։ Այս պահին կերակրվում է մեր ժողովրդի ներսի չար գայլը, անպատասխանատվություն, սեփական սխալները ընդունել չկարողանալ, մեղքը ուրիշի վրա բարդել խուսափելով պատասխանատվությունից, ոչինչ սեփական կյանքում ոչ մի դրական բան ստեղծած չլինելը, մենք կարդացեք այն մարդու կենսագրությունը, բանսարկությունը, խալխի ունեցածին, հարևանի ունեցածին նախանձելը, ստախոսությունը, այս ամեն ինչից բոլորս փոքր-փոքր չափերով զերծ չենք առանձին որպես մարդիկ ու ժողովուրդ, բայց այս ամեն ինչը խտացած մի կետում ու այս ամեն ինչը և անհայրենիքությունը, և այս ամեն ինչը հասցնել պետական քաղաքականության աստիճանի, նշանակում է լրջորեն վտանգի տակ դնել հայոց պետության ու առասակ հայ ժողովրդի որպես այդ պետության պետական ստեղծ միավոր գոյությունը։ Այսինքն, եթե այսօր մարդիկ կարողանում են ասել,
հա դե լավ է, Ղարաբաղը պրծավ, գլխացավանքից պրծանք, անգամ պետական համակարգում աշխատող մարդի խոսքը մենակ Պողոսների մասին չի, ինչ ապագա ենք մենք ուզում, այսօր ինչ շատերն են գրում, ասում են Էդգար, մեր մոտ տպավորությունը, որ եթե հիմա Սունիքն էլ տան, էլի մարդիկ Երևանում նստած կասեն, հա դե լավ, կարևորը պատրաստություն չի լինի, ցավոք, այո, դուք ճիշտ եք, որտեղ մարդկանց մեջ ինքնապահպանության բնազը բթացված է, որտեղ մարդկանց մեջ վախը, ատելությունը ամբողջությամբ ուղղված է դեպի ներս, ավելի վախենալու է պայմանական Ռոբերտ Քոչարյանը, քան Իլհամ Ալիևը, Էրդողանը, դրա համար Նիկոլով նաև Նիկոլիզմի հեռացումը պիտի լինի, հասկանալի է, որ մեկ առանձին խումբ չի կարող ոչ տեխնիկապես, ոչ լեգիտիմության առումով ստանձնել իշխանություն, լինի դա ժամանակավոր իշխանություն, թե արդեն արտահերթ ընտրություններով ձևավորված, որտեղ նախ ոչ մեկ այդքան բացարձակ լեգիտիմություն չունի, և ոչ էլ խնդիրներն են այդ ծանրության, որ մեկը լրիվ վերցնի իր վրա, բայց ով էլ գա, վստահ եմ վերջ տալու այս ատելության, այս Նիկոլիզմի մթնոլորտի, արդյոք սա թույլ կտա փրկել Արցախը, ցավոք ոչ, ես չեմ կարող իշխանական ստախոսների պես ձեզ հույս վաճառել, հույս տալ ձերի, միակ հույսը այս պահին Հայաստանում ինչ-որ բան կուտակելն է, ուժ, կարողություն, փող, զենք և այլն, բայց սրանցով դա անհնար է, և երկրորդ, բացի են, որ պետք է նոր էլիտաներ գոյանան, կամ հները իրենց նորացնեն, այսինքն թոթափեն իրանց վրա նստած այն փոշին, որը նստեցրել են իրանց վրա, նաև բոլորը սպարտավոր ենք ձևակերպել նոր իմաստ, ընկերներ, այսօր շատ շատերը իրանց կյանքի իմաստ են կորցրել, ու մենակ արցախաբնակների մասին չի խոսք, մարդիկ, որոնք հասկանում էին, որ մոնթեն ճիշտ էր ասում, եթե Արցախը կորավ, կորացինք, և նույն ձև այս պետությունն է կորցրել իր գոյության իմաստը, պետությունները նույնպես որպես օրգանական երևույթ, որպես օրգանիզմ պիտի ունենան իմաստ, ոնց որ ամեն մարդ ինքը ընտրում է կյանքի ինչ-որ մի իմաստ, իսկ եթե չի ընտրում, ուրեմն շուկայից է ինչ-որ բան վերցնում, մարդկանց մեծ մասը ցավոք շուկայից է վերցնում կյանքի իմաստ, որոշելով, որ օրինակ ինքը դե սաղ էս են անում, ինքն է պիտի էս անի, կարիերա պիտի ունենա, էս պիտի անի, բայց ուժեղ մարդիկ իրենք են ստեղծում իրենց կյանքի իմաստը և հետևում դրան, նույն ձև էլ ուժեղ պետությունները, այսինքն եթե մենք պիտի շարունակենք ինչ-որ զարգացման հայեցակարգ, կոռուպցիայի դեմ պայքար, այս հանձնաժողով, այն հանձնաժողով, այդ ստանդարտ դրսից ուղարկված, որպես թուլափայ ուղարկված գործիքակազմով փորձել էստեղ ինչ-որ բան անել, իներցիայով ուղղակի գլորել պետությունը առանց որևէ իմաստի, առանց որևէ նպատակի, մենք էլի կպարծվենք, Ադրբեջանը 94 թվականից դրեց նպատակում, հասավ այդ նպատակին, Ռուսաստանը, որ Ռուսաստանը 90-ական, ամբողջ 90-ականները ու 2000-ականների սկիզբը Պուտինյան առաջին տարիները նույնպես չէր հասցնում այդ իմաստը ձևավորի, մի կողմից ինքը էլի իներցիայի տակ, այդ համաշխարհային իներցիայի պատմության ավարտի և այլն շարունակում էր, դե հա ժողովրդավարությունը էս են, բայց փորձում էր սեփական իմաստի փնտրտուքը, այնքան մինչև օբյեկտիվ, սուբյեկտիվ, արտաքին և ներքին պատճառներով եկավ հանգավ և բերին հանգեցրին նաև օբյեկտիվ պատճառները նոր կայսերականությանը, նույնն էր Թուրքիան 2002 թվականից հետևողականորեն բերվում է դեպի դա նեո-օսմանիզմ, նոր կայսերականություն, բայց նրանք կայսրություններ են, Ադրբեջանը կայսրություն չի, բայց էլի ինքը իր քաշային կարգում եզակի պետությունն է, որը կարողացել է սուվերեն ազգային նպատակ ունենալ, ոչ թե ուղղակի այն, ինչ որ ասվում է, որ դա էս է ստանդարտ գործիքակազմը, պիտի անեք կոռուպցիայի դեմ, պիտի պայքարեք, էս պիտի անեք, այն պիտի անեք ու ոչմ տենց, այդպես ամբողջ երկրներ են փաստացի ձախողվել, Լատինական Ամերիկայից մինչև Ասիա, հիմա Հայաստանի նպատակը որը պիտի լինի, նոր էլիտաները, նոր ժամանակագրական առումով չի, արդեն ասացի ինչ նկատի ունեմ,
Սա պիտի ձևակերպեն։ Անձամբ ես ունեմ խորին համոզմունք, որ Հայաստանի նպատակը պետք է լինի Արցախի վերաազատագրումը։ Ցավոք ես նկատում եմ, որ արդեն կան խմբեր, որոնք էլի գլուխ են բարձրացրել ու էլի ինչ-որ անատամ խաղաղություն են փորձում քարոզել։ Ավելի շատ ինչն եմ կոչում անատամ խաղաղություն, խաղաղություն ամեն գնով։ Եվ այդ խմբերը ցավոք ունեն մեծ շանսեր, որտեղ պատերազմից հոգնած, զոհեր տված, բարոյալեկված, ճաղջախված ժողովուրդը կարող է գնալ դրա հետևից։ Ուրեմն ինպես մարդկանց խնդիրն է նաև, կամ բոլոր նրանց, ովքեր այս կամ այն ձևով կառաջարկեն ռևանշիստական օրակարգ, իհարկե ոչ այդ բառով, դա շատ ոչ պոլիտկորեկտ է հնչում։ Մենք խնդիր ունենք հասկանալի դարձնելու մարդկանց, որ այդ տեսակ 26 տարի մենք ասում էինք, որ պատերազմ լինելու է, պետք է պատրաստվել, չէիք ուզում, բան, միջև եկանք, հասանք նրան, որ դա մի կերպ ձևակերպեցինք, ասկբանակ եւ այլն, քոքից կտրեցին, հիմա եղավ էս, հիմա արդեն Սյունիքի հարցն ենք, եթե հիմա էլ չպատրաստվենք, ըստ որում ոչ թե ուղղակի ստատուս քվոն պահել, ոնց որ 26 տարի ուղղակի յոլա գնալու վրա ենք կառուցել մեր ռազմավարությունը, այլ մի քայլ առաջ, նորից հետ Արցախ։ Մենք Սյունիքն էլ ենք կորցնելու։ Հիշեք, 2003 թվականից 5 Ադրբեջանը կոնֆլիկտի վիրտուալ սահմանները ընդարձակել է, աշխարհագրական սահմանները։ Իլհամ Ալիևը հավաքել է գիտությունների ազգային ակադեմիայի պատմության ինստիտուտի աշխատողներին ու առաջադրանք է դրել բառից բուն իմաստով, բառացի ասել է, առաջադրանք ձեզ ապացուցեք, որ Հայաստանի Հանրապետության տարածքը նույնպես ադրբեջանական է։ Այս տարածաշրջանում այդպես են գոյատևում։ Հայաստանը չի կարա տեղափոխվի ուրիշ տարածաշրջան ու ուրիշ միջավայրի կանոններով ապրի, հասկացեք, Ժողովուրդ ջան։ Ոչ մեկս մոլագար չենք, ես նույնպես այս պատերազմում շատ ծանոթներ, ընկերներ եմ կորցրել, բայց այլ ընտրանքը ուղղակի ամբողջությամբ վերանալն է ու ազգովի դառնալը կախտական, Հայաստանի ավարտը։ Սա իմ մոտեցումն էր, ոչ միայն իմ, այլ ինձ համախոհ շատ մարդկանց, որ այո, Հայաստանի նպատակը, Հայաստանը որպես նպատակ այս պահից, թեպետ այս պահին իհարկե շատ դժվար է դա բառացի ձևակերպել, բայց պիտի դնի Արցախի վերաազատագրումը, այսօրեմ Արցախի ամբողջ տարածքի, որովհետև միջնաժամկետ ու երկարաժամկետ հեռանկարում այլ տարբերակ գոյատևելու դու չունես, չունես տարածք, չունես ապրելու տեղ։ Սա շատ պարզ է։ Պատկերացրեք, ձեզ ձեր տնից հանում գցում են, հիմա մեզ մեր տնից հանել գցել են, մեր տան մի մասից լավ։ Ու դուք ուրախանում եք, որ դե վարձով տներ կան։ Հա, վարձով տներ կան, բայց վարձով տանը ինչ կան, բա որ այդ վարձով տնից էլ հանեցին, բա որ վարձը թանկացավ։ Այս պահին մենք շուտով կանգնելու ենք տնտեսական լուրջ, շատ լուրջ ճգնաժամի առաջ, հատկապես որ դեմը ձմեռ է։ 26 տարի մենք իզուր չենք ասել, որ Արցախը կորցնելով փաստացի Հայաստանն անկնելով վտանգի տակ։ Ինչ պիտի անի, ես այդ բառը չեմ սիրում, մի տեսակ ոնց որ վիրավորական լինի, ասում են հասարակ քաղաքացին, բայց ես վատ իմաստով չեմ ասում, այսինքն մարդը, որը ոչ քաղաքական գործիչ է, ոչ ես, ոչ են, մարդ է, քաղաքացի է, ուզում է հասկանա ինչ անել։ Նախ առաջինը խնդրանք հորդոր, բարոյական, եթե ձեր հնարավորությունները թույլ են տալիս, շարունակել 1000 դրամների հիմնադրամին հանգանակություն անելը։ Եվ հա կներեք նաև ինձ, որ պատերազմի ընթացքում ռազմահոսերի ժամանակ խորհուրդ էի տալիս 1000 դրամների հիմնադրամին և համահայկական հիմնադրամին փոխանցել։ Պաստորեն կիսով չափ ես ձեզ էլի խաբեցի, հիմնադրամի փողերը չծառայեցին իրենց նպատակին։ Բայց 1000 դրամների ինստիտուցիոնալ հիմքը այնպես է դրված, և ես առանց որևէ քծնանքի կամ փարիսեցիության անկեղծ ուզում եմ շնորհակալություն հայտնել պարոն Վիգեն Սարգսյանին դրա համար, որ այդքան թուքումուն ուտելով, այդքան քննադատության բանի միջով ի վերջո ինքը հասավ այդ ինստիտուցիոնալ լուծմանը։ Իրոք շնորհակալություն ձեզ։ Օրենսդրական հիմքը այնպես է դրած, որ այդտեղից չեն կարող շորթել, կողանալ։ Խնդրում եմ այդտեղ, եթե ունեք կարողություն, այդտեղ շարունակել նվիրատվությունները։ Ես մեկ։ Իսկ ավելի մեծ մասով, քարոզեք
ամենքը ձեր շրջապատում մի լրեք։ Ես ասացի, այսօր վախի հայտարակ մտնոլորտա։ Հիշում եմ, մեկը խոսում է, բարեկամներն ասում են, «Վայ, դե լավ, ինչ գործ ունես, ես մեր խելքի բանը չի, դե տենանք ինչ ա լինում, ես վերևներում Պուտին են»։ Հիբրիդային 5-րդ սերնդի 1937 թվականը։ Մի վախեցեք, ինչքան շատանում են շվացխեցողների քանակը, այնքան է համակարգը քանդվում է։ Մեծ փոփոխություններ այդպես են լինում։ Քրիստոսը այդպես է կրոն ստեղծել, քարոզելով, գյուղ է գյուղ, քաղաքի քաղաք շրջելով։ Նույնը արեք դուք, ամեն մեկը ձեր շրջապատում, հանգիստ բացատրելով, մարդկանց մի մեղադրեք պողոսիզմի մեջ։ Հասկանում եմ, երբեմն շատ դժվար է։ Ինձ երբ որ կանգնում ասում են, Ղարաբաղը գնաց, հիմա հանգիստ կլինենք, հայհոյելուց ազատ քիչ այլ ընտրանք ունենում, ես դիմում եմ այդ միջոցին, բայց դա լուծում չի։ Մաքսիմա պետք է փորձել հանգիստ համբերատար բացատրել։ Պետք է շարունակել ճնշման, քաղաքացիական անհնազանդության բոլոր հնարավոր տարբերակները, սկսած ամենասիմվոլիկից, ասենք չեմ Նիկոլի Էջան լայք անելով, դա ամենասիմվոլիկն եմ ասում, կամ YouTube-ում դիսլայք դնելով իր վիդեոներին, վերջացրած փողոցային ակցիաների դուրս գալը։ Շատ կներեք ասել, լավ, բա որ Նիկոլը գնաց, բա ով ա գալու, դա անգամ չգիտակցված, բայց հանցանքա այս պետության հանդեպ։ Ոտև ես արդեն երկար, արդեն չգիտեմ քանի րոպեա կամ եւ ժամը միգուցե արդեն անցել է խոսում եմ, բացատրեցի, թե այս մարդում մնալը ինչա նշանակում։ Ազգային ավետ։ Ես ցանկացածի պատրաստ եմ տեսնել, ցանկացածի Հայաստանապետության քաղաքացու մասնախոսքը, որ տեխնիկապես բավարարում է այդ բանին, եղածների մեջ ցանկացածի պատրաստ եմ տեսնել այդ պաշտոնին։ Անգամ Լևոն Տեր-Պետրոսյանին, ինչու եմ ասում անգամ, որտեւ Լևոն Տեր-Պետրոսյանը չեմ կարծում, թե իմ մատնանշած գիծը առաջ կտանի, չեմ կարծում, թե կկանգնի եւ կասի, որ քաշաթաղ օկուպացված տարածքա, ավելի շատ կգնա դեպի այդ իր երազային արժանապատիվ խաղաղության գծով, բայց ամեն դեպքում գոնե ատելության մտնոլորտը երկիս կչքվի, գոնե տարական պետությունը իր ողնաշարը, իր գործառնական են տարական կարողությունները կկարողանա պահել, այսինքն սիստեմայի գոնե, ասենք Լևոնը կմիացնի երկիրը, էլի ու լրիվ կոմայի մեջ չենք ընկնի ու մեռնենք։ Մեր սերնդից է կախված, մենք շատ տխուր սերունդ դարձանք պաստորեն, որովհետև մեծացանք հաղթանակի պայմաններում, հաղթանակազ լինելու պայմաններում, հասանք մի տարիքի, երբ որ մեզնից շատերը այս կամ այն չափով պիտի, այս կամ այն ձևով նաև պիտի լծվեին պետություն կառուցելուն, լինի դա պարզապես ընտանիք կազմելով, բիզնես հիմնելով եւ այլն, թե ներգրավելով այս կամ այն կերպ վերնախավի մեջ որոշումների կայացման, բայց մեր վրա ջարդվեց այս ամեն ինչը։ Բայց կենսաբանական առումով մենք ենք հենց այդ սերունդը, որ կանք, այսինքն այն եղածները ծերանում են, մահանալու են, նոր ծնողներն են, երեխա են։ Բարձ բուն իմաստով մեր սերունդից է կախված, մենք մեր կենդանության օրոք Հայաստանի ավարտը կտեսնենք, փաստացի թե նաև դե յուրե, դա էլ չի բացառվում այսպիսի տարածաշրջանում, թե մենք կգործենք մի իրոք անպատմելի հրաշք, որպիսին ասեմ ձեզ, գործել են 90-ականների մարդիկ, 90-ականների սերունդը, 90-ականներին Արցախը ազատագրել այն սահմաններով, որով այն կար մինչև այս տարվա սեպտեմբերի 27-ը, հրաշք էր, հրաշք, որտեղ մենք բնակչությամբ երկու անգամ զիջում էինք Ադրբեջանին, մենք էներգետիկ ու ուղևորային հաղորդակցային բլոկադայի մեջ էինք, մենք ունեինք աղետի գոտի երկրաշարժից հետո, ունեինք բնականաբար այս ամենի արդյունքում քայքայված տնտեսություն ու արտագաղթի ալիք, չունեինք այն զինտեխնիկան սովետից մնացած զորներ Ադրբեջանը, չունեինք պատերազմի սկզբում ցամաքային կապ առհասարակ Ղարաբաղի հետ, հետո ունեինք մեկը, շատ նեղ, հետո արդեն դարձավ երկուսը, բայց մենք հաղթեցինք, ամենակարևորը, որովհետև կար կամք,
ամբողջ ազգի մեջ հավաքական առումով, այդ թվում էլիտայի, հաղթելու, այդ տարիները երկեր է նայեք, Վախկոտն ամեն օր է մեռնում, իմացեք, Քաջերը մեկ անգամ Փարքով իմացեք, Հողը Արյունով են պահում իմացեք. Կամք առաջինը և երկրորդ որակյալ էլիտա, որը կարողացավ այդ կամքը կատարածել։ Իդեպ բավականին բազմազան էլիտա։ Սկսած պայմանական Մամվել Գրիգորյանից մինչև Վազգեն Մանուկյան, Լևոն Տեր-Պետրոսյան, ամեն մեկը իր տեղում այդ գոյություն ունեցող համակարգի մեջ իր խնդիրը լուծում էր։ Մեր սերնդին ավիճակված նոր համակարգ ստեղծելը ու Հայաստանը այս ճաղջախումից, այս անպատվությունից հանելը։ Եթե կուզեք իմ մոտեցումը, իմ օրինակը, թե այս օրերին այդ օրինակ հարցրել եմ շատ ստանում, որտեղ մարդիկ հուսալքված, ապակողնորոշված փորձում են այլոց կյանքի մոդելները, վարկագիծը ընդօրինակելով իրենց ապագան կառուցել, եթե կուզեք իմանալ ես ինչ եմ անելու, անշուշտ ես մնալու եմ Հայաստանում, շարունակելու եմ ապրել այստեղ, ամեն ինչ անելու եմ, որ այս հարատև պայքարում, որ եթե մի փոքր գեղագիտության ու պաթոսին տրվենք, այս հավերժ պայքարը, որ սկսվել է Հայկ Նահապետից, վերջնականապես չավարտվի մեր պարտությամբ, ինչքան էլ որ մենք այսօր այս պահին մոտ ենք դրան։ Եվ առավել քան երևի նույնիսկ պատերազմի ժամանակ նույն մաղթանքս պիտի հղեմ, խնայեք ձեզ, ձեր հարազատներին և ձեր սիրելիներին։ Շնորհակալություն։